Հայաստանի մշակույթի նախարարի հրավերով մեր երկիրը ժամանել Վատիկանի մշակույթի գծով քահանայապետական խորհրդի նախագահ կարդինալ Ջանֆրանկո Ռավասին։ Հոկտեմբերի 27-ին կարդինալն այցելեց նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Պատվիրակությանը ողջունեց Մայրաթորի միջեկեղեցական հարաբերությունների պատասխանատու Տեր Հովակիմ եպիսկոպոս Մանուկյանը։ Նա հյուրերին փոխանցեց Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի ողջույններն ու բարեմաղթանքները, անդրադարձավ հայ առաքելական և կաթոլիկ եկեղեցիների միջև արկաջերմ հարաբերություններին և սերտ գործակցությանը։ Համագործակցության որոշակի աստիճան գոյություն ունի Վատիկանի մշակույթի նախարարությունը, բայց բնականաբար նման առիթները նպաստում են, որպեսզի այս հնարավորությունները ավելի ընդլայնվեն և երկխոսությունը ավելի խորանա նաև այս ոլորտում։ Կարդինալ Ռավասին իր հերթին փոխանցեց ամենայն հայոց հայրապետին ուղված Հռոմի սրբազան քահանայապետ Ֆրանցիսկոս Պապի ողջույնները և նշեց, որ յուրաքանչյուր անգամ Հայաստան այցելելիս գալիս է Սուրբ Էջմիածին ու Մայր տաճարում իջման Սուրբ Սեղանի առջև աղոթում առաքելական և կաթոլիկ եկեղեցիների պայծառության համար։ Վատիկանի մշակույթի գծով քահանայապետական խորհրդի նախագահը շրջեց նաև Մայրաթորի Ռուբեն Սևակ թանգարանում։ Երեք տարբեր հանգամանքներ են ինձ բերում այստեղ։ Առաջինը հայ առաքելական և կաթոլիկ եկեղեցիների սերտ հարաբերություններն են, որի հաստատումը ստացա թե այս և թե նախորդ այցիս ընթացքում, երբ պատիվ ունեցա հանդիպելու Վեհապար Հայրապետի հետ։ Հայ մշակույթը հոգևոր ինքնություն ունի, հետևաբար ես չեմ կարող այցելել Հայաստան, հաղորդակցվել ձեր մշակույթին, անտեսելով այդ մշակույթի սիրտը, Սուրբ Էջմիածինը։ Ես Միլանից եմ, բայց իմ ողջ կյանքի ընթացքում միշտ էլ հարաբերվել եմ ծագումով հայ մարդկանց հետ։ Շատերի հետ ունեմ խորը ջերմ ընկերական հարաբերություններ։ Այսօր կարդինալ Ջանֆրանկո Ռավասին այցելել է նաև Երևանի պետական համալսարան և Գաֆէսճեան արվեստի կենտրոն։ Մերի Հովսեփյան, Գևոր Կավակյան, եկեղեցական կյանք։